Ես Ժաննա Հակոբյանն եմ։ Քանի որ ես գնում եմ դերասանական ավակ, ես ձեզ կպատմեմ դերասանների, մուլտֆիլմների հերոսների մասին։ Ես Արտեմ Խաչատրյանն եմ։ Իմ հաղորդումը կենդանիների մասին է։ Սպասեք ինձ։ Իսկ ես Նանենը, մեր ամբողջ ընտանիքը երաժիշտ է, իսկ օրինակ քույրիկս ջութակահար է, հայրիկս դաշնակահար, իսկ ես գիտարահար եմ։ Հաղորդումը կլինի երաժշտության մասին։ Ես վադեր եմ, ես կհաղորդեմ դպրոցական լուրերը։ Աստատ համեղ շատ եք սիրում։ Հաղորդումը դեռ շատ դուրս։ Ես ամեն շաբաթ տարբեր ուտեստներ եմ սարքելու։ Ստեսություն։ Բարև ձեզ, ես Սոֆ Աբրամյանն եմ, ամեն օր ես կսովորացնեմ մի շարժում կարատեին։ Իսկ ես Հայկն եմ, ահա մի հետաքրքիր բան կպատմեմ։ Ես Շորանն եմ, իսկ նա Լևոնը, մեր հաղորդումը ավտոմեքենաների մասին է լինելու։ Ես Հայկի սպորտսմեն Յուրայր եմ, ես ձեզ կսովորացնեմ գիմնաստիկայի մի քանի շարժում։ Ես ֆուտբոլիստ եմ, ես ձեզ կսովորացնեմ ֆուտբոլ խաղալ։ Շախմատ խաղալ կսովորեցնեմ։ Համակարգչային խաղեր շատ եմ սիրում։ Ձեզ կպատմեմ այդ խաղերի մասին։ Լուրեր, խոհանոք, կենդանի։